կառուցվել է 1967 թվականին Հովհաննես Թումանյանի ծննդյան 100 ամյակի կապակցությամբ։ Շուրջ 145 տարի շահագործելով այսօր ջրագիծը դարձել էր ոչ օգտագործելի, այդպես առումով մենք դիմեցինք կառավարությանը, կառավարություն աջակցեց մեզ և խորհրդային տարիները, և հետ խորհրդային տարիները, երբեք այդպիսի ներդրումներ մեր համայնքը չի ունացել։ Գյուղական համայնքների զարգացման հրատապ հիմնախնդիրների թվում, որպես կենսական մեծ կառավարության հարց, Լոռու մարզպետի կողմից Հայաստանի Հանրապետության կառավարություն ներկայացվեց նաև մարզի մի շարք համայնքներում խմելու ջրամատակարարման բարելավման հարցը։ Ուսումնասիրության արդյունքում գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակին հանձնարարվեց Հայաստանի Հանրապետության կառավարության վարկային միջոցների հաշվին ձեռնարկել Լոռու մարզի դսեղ, Կատնաջուր, Սվերդլով, Ճոճկան և Մեծ Այրում համայնքների ջրամատակարարման բարելավման աշխատանքներ, ընդհանուր առմամբ ավելի քան 2 միլիարդ դրամ ծավալով։ Հետազոտական ու նախագծային աշխատանքներից հետո 2015 թվականին այս համայնքներում մեկնարկեց ջրահավաք և ջրաբաշխիչ համակարգերի շինարությունը, որն այս պահին արդեն ավարտակամբուլում է։ Իրենց հին ջրավազաններն են, երկուսն էլ իրենց հին ջրավազաններն են, որոն ես նոր վերանորոգել ենք, ես աստեղ նոր վերանորոգած, հողը լցրած, այն մեկը դեռ չեմ ավարտել, կիսավարտա, ես անձրևները խանգարած սինահագին, որ ամեն ինչ անեմ, ցանեմ խոտը, վերջապես նորմալ տեսքի բերելու համար, թե չէ բոլորը գործում արդեն, նորմալ կարանք ջուրը նկարենք, թե ինչ չափսի է ջուր լցվում, դե վարկյանում 40 լիտր լցվում է։ Դսեղում ջրագծերի կառուցումն իրականացրել է առաջին տրեստը, շինարական մոնտաժային աշխատանքներն արդեն մոտ են վերջնագծին։ Շինարարների խոսքով բարդ ռելեֆային պայմաններում գյուղից մոտ 1000 մետր բարձունքների վրա տարածված ջրաղփյուրների ջուրը որակյալ խողովակներով հասցվել է վերակառուցված 1000 խորանարդ մետր տարողությամբ ջրաբաշխիչ կայաններ, որտեղ կենարար հեղուկը հասնում է բնակարաններ, ապահովելով ավելի քան 2200 բնակչության պահանջարկը։ Ընդհանուր առմամբ անցեկացվել 20 կիլոմետր ջրակից և 27 կիլոմետր ներքին ջրաբաշխիչ ցանց։ Դսեղի համայնքապետարանի դահլիճում հրավիրված հանդիպմանը դսեղցիներն իրենց գոհունակությունը հայտնեցին կենսական խնդրի լուծմանը միջոցներ հատկացնելու համար։ Համոզված ենք, որ սա մի 100 տարի մեր գյուղի համար անխնդիր, անհոգ ապրելու միջոց է։ Հողմարսպետ Արսեն Տարփինյանը տեղեկացրեց, որ Հանրապետության ղեկավարության, Հայաստանի Հանրապետության նախագահի ու Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարականով վերջին 2 տարում Լոռու մարզում իրականացվել է շուրջ 15 միլիարդ դրամի տարբեր համայնքային ծրագրեր՝ ավտոճանապարհներ, ջրագծեր, համայնքային նշանակության զանազան կառույցներ։ Շուտով կմեկնարկի նաև մարզի գլխավոր մայրուղու Վանաձոր Բագրատաշեն ավտոճանապարհի վերակառուցումը։ Այս ամենը և ոչ միայն սրան կարևոր գործոն կդառնան մարզի զբոսաշրջության զարգացման համար, մարզպետարանի ներկայացուցիչները նաև լսեցին համայնքի բնակիչներին նրանց կողմից բարձրացված հարցերն ու առաջարկները։ Մասնավորապես դսեղցիները մարզի ու հանրապետության ղեկավարությունից ակնկալում են աջակցություն գյուղի փողոցային լուսավորության անցկացման հարցում ևս։ Անետ Կապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, դսեղ։